Հարգելի գործընկերներ, մենք այս նախագծին դեմ քվեարկեցինք այն պատճառով, այդ թվում, որ ինչպես որ ես նշեցի իմ ելույթի ժամանակ, փաստացի ընդդիմությունը այս նախագիծը բերել էր ոչ թե էթիկայի հարցերով շահագրգռված լինելու համար, այլ բերել էր, որ ՔՊԻ-ին վատ լինի։ Ոչ թե որ լրագրողի համար լավ լինի, այլ ՔՊԻ-ի համար վատ լինի։ Այնպես որ սա որևէ կապ չուներ էթիկայի հետ, սա հերթական անգամ ընդդիմության կողմից ընդհանրապես բարոյականությունը որպես կոնցեպտ թրաֆիքինգի ենթարկելու փորձ է, հարգելի գործընկերներ, եւ իրականում էթիկան եւ դուք իրարից նույնքան հեռու եք, որքան դեռևս շարունակում են իրարից հեռու մնալ Գառնիկ Դանիելյանը եւ Մոնիկա Բելուչին, եւ սա բացարձակապես որևէ կապ չուներ էթիկայի հետ։ Եւ ուզում եմ նաեւ մեկնաբանել, քանի որ Տիկին Թովմասյանը իմ ելույթին իբրեւ անդրադարձ մեկնաբանեց, Տիկին Թովմասյան, ձեր նշած դեպքը այն մասին էր, երբ որ Մհեր Սեդրակյանը, Հանրապետական խմբակցության պատգամավոր, լրագրող Մհեր Արշակյանին սպառնաց կոտրել նրա ծնոտը։ Ես ուրիշ դեպքի մասին էի խոսում, երբ որ նա լրագրողներին անվանեց նախիր, հետո երբ որ լրագրողները ասացին, բայց էս ինչ եք ասում, ինքը սկսեց մի քանի հարկանի սեռական բնույթի հայհոյանքներ ուղղել լրագրողներին, դա ձեր այդքան սիրելի իշխանության ժամանակ եւ այնտեղ որևէ բան տեղի չունեցավ։